Կառավարության նիստի մեկնարկին շնորհավորանքներ ազգային անվտանգության ծառայության նորանշանակ տնօրենին։ Գործադիրի ղեկավարը բեղմնավոր աշխատանք է մաղթել Գեորգի Կուտոյանին ու սկսել նիստը։ Կառավարության կառուցվածքի մասին օրենքում կկատարվեն լրացում և փոփոխություն։ Նպատակը արդյունավետ կառավարման համակարգի ապահովումն է։ Առաջարկվում է կրկին տարանջատել արտակարգ իրավիճակների և տարածքային կառավարման ոլորտները։ Քաղաքական համագործակցության արդյունքում անհրաժեշտություն է առաջացել ուրեմն ստեղծել տարածքային կառավարման և զարգացման նախարարություն և արտակարգ իրավիճակների նախարարություն։ Համապատասխան փոփոխություններն առաջարկվում են կառավարության կառուցվածքի մասին օրենքում լրացում և փոփոխություն կատարելու միջոցով։ Խնդրում եմ հաստատել։ Կան հարցեր, դեմ կարծիքներ, եթե չհաստատում ենք։ Կառավարության առաջարկությամբ վաղը ժամը 12-ին ազգային ժողով նախտահերթ նիստ կգումարի համապատասխան օրենքի նախագիծն ընդունելու համար։ Իսկ մինչև այդ գործադիրը հաստատում է, հող օգտագործողներին մատչելի գնով դիզվառելիք կտրվի։ Այն գյուղացու համար կարժենա 280 դրամ։ Սահմանամերձ համայնքներն էլ կունենան արտոնություններ։ Նախագծով պետական աջակցություն կտրվի բնակիչներին բնական գազի, էլեկտրաէներգիայի, ոռոգման ջրի մասնակի ու գույքահարկի և հողի հարկի փոխհատուցում տրամադրելու համար։ Ով 33 սահմանամերձ համայնքների բնակության բնական գազի, էլեկտրոէներգիայի, ոռոգման ջրի, սակագների մասնակի և գույքի և հողի հարկի փոխհատուցման նպատակով հատկացվում է 928 միլիոն 871 հազար դրամ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն էլ ուսումնասիրել է հացի արտադրության ոլորտը։ Արտակ Շաբոյանը գտել է հացի բարձր և ալյուրի ցածր գների անհամադրելիության պատճառները։ Ուսումնասիրման օբյեկտիվի տակ են եղել 10 խոշոր արտադրողներ։ Հացի գների վրա ազդել են նաև երկու այլ գործոններ, որոնք արդեն անդրադարձել են բարձրացման ուղղությամբ։ Դա գազի գինն է և էլեկտրաէներգիան։ Մասնավորապես էլեկտրաէներգիայի գների ավելացումը 1 կիլոգրամ հացի գծով կազմել է 25.4%, իսկ գազի գների փոփոխությունը 7.9%։ Ուսումնասիրություններ են նաև էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունում։ Էլեկտրաէներգիայի վճարների ուռճացման վերաբերյալ ահազանգեր ու դիմումներ են ստացվել նաև այդտեղ։ Մենք էլ ստացել ենք նման ողոքներ։ Հանձնարարված է, ուսումնասիրում են էլեկտրային ցանցի հետ միասին, հավանաբար պատասխան կտրվի և Հայաստան էլեկտրացանցերի կոմից և նախարարություն։ Ինձ չի թվում, որ նման բաներ կան։ Կանանց տոնի մարտի 8-ի հետ կապված Հայաստանում 4 օր կլինի ոչ աշխատանքային, մարտի 5-ից 8-ը։ Մարտի 7-ի աշխատանքային օրը կլրացվի հաջորդող շաբաթ, մարտի 12-ին, իսկ մինչև այդ վարչապետը նվերներ ունի կառավարության անդամներին, գիրք նվերելու տոնին ընդառաջ կապոցներ վեճ ժողովածույով։ Գրիգոր Արությունյան, Կարեն Թադևոսյան, այսօր։